Հայկական հեռուստայի եթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենհերադարձություններին տալով մեն ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, դա իհարկե ամենից ամենանևողջույն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաինքնատիպ Արմյուզի եթերը, և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շքերթը, որը վարում եմ ես, Լիաննա Տերմինասյանը։ Դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ ամենից ամենաաստղային տորթեր։ Եթե լինեմ առավել անկեղծ, ապա կփաստեմ, որ այս թեմային մենք առիթ ունեցել ենք անդրադառնալ և յուրաքանչյուր անգամ անդրադառնալիս ապահովել ենք շատ բարձր վարկանիշեր։ Ինչո՞ւ է դա պայմանավորված, միանշանակ պատասխան այս հարցին տալ թերևս անհնար է, սակայն ինձ սուբյեկտիվ կարծիքով տորթը թերևս այն թեման է, որը խորհրդանշում է մարդկանց մոտ նախ տոնի հետ և երկրորդը քաղցրավենիքների հետ։ Իսկ ինչպես գիտենք, քաղցրակերների համար քաղցրավենիքը մի առանձին պատմություն է։ Ահա թե ինչու այսօր մենք կրկին որոշեցինք անդրադառնալ այս թեմային և բացահայտել մեր այսօրվա մասնակիցների ամենից ամենահետաքրքիր տորթերի պատմությունները։ Հետաքրքիր բացահայտումներ և անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Քանի որ ինձ մոտ տորտ պատվիրելու պրոցեսը շատ հաջող է ստացվում, այդ պատճառով մեր ընտանիքում այդ պատասխանատու պահը վստահված է ինձ։ Այսքան տարիների ընթացքում առավել տպավորիչ և կարևոր տորթը եղել է 30-ամյակիս տորթը, քանի որ հագուստը քարերով էր, որոշեցի, որ հենց տորթն էլ պետք է լինի կապույտ, հագուստից գույնի և իհարկե քարերով։ Բացի այդ, տորթի վրա եղել է ինձ մարմնավորող տիկնիկ, բարձրախոսով և թագով, ճիշտ է, թագը տենց ես չէի ցանկացել, նրանք տենց իմպրովիզ էին արել, ընտրեցի մրգային տարբերակը, շատ համեղ էր, բոլորը անխտիր նկարվել վեցին տորթի հետ։ Ես ինքս լավ չեմ հիշում իմ տոնական տորթերը, քանի որ ինքս քաղցրակեր չեմ և հավանաբար հենց այդ պատճառով չեմ ֆիքսել բոլորը։ Քանի որ մեծ փորձ ունեմ տորթեր պատվիրելու հարցում, հենց Լիլիի տորթն էլ որոշեցի, որ ես պատվիրեմ, ու հենց նույն տեղում։ Քանի որ ես սիրում եմ իմ ծննդյան տոներին միշտ չլինել քաղաքում, միշտ ճամփորդում եմ, այս անգամ բոլոր ավանդույթները լավ իմաստով խախտեց քույրս և առաջարկեց նշել ծննդյանս տոնը։ Պատրաստման բոլոր հարցերով զբաղվում էր հենց նա։ Եվ երբ զանգահարեց շատ գործնական և հարցրեց, թե ինչ տորթ եմ ուզում, որպեսզի լինի իմ ծննդյան տոնին, իհարկե պատասխանեցի, որ անպայման պիտի լինի եղանակային թեմայով և ավելի կոնկրետ գլոբալ տաքացման թեմայով։ Ուզեցի նկարներ, որոնց նման կուզեր տորթը լիներ։ Տորթը մեր մոլորակներ, որի շուրջ կրակ էր պտտվում, դա էլ գլոբալ տաքացման թեմայով։ Միայն ինքը չգիտեր, որ իրեն մարմնավորող կերպարը տիկնիկը պետք է նաև հետը պատվիրեմ։ Քույրիկս ինձ համար նանակնկալ էր պատրաստել, նա մասնագետներին խնդրել էր, որպեսզի պատրաստեն նաև Լիլի Հովերի կերպարը այդ գլոբուսի կողքին, քանի որ Լիլին ծննդյան օրը որոշել էր հագնել դիտակ վերնաշապիկ և կարմիր կիսաշրջազգեստ և նաև հետը մեկտեղ կարմիր կոշիկներ, այդ պահին ինքը խանութում էր և զգեստ էր փորձում, հենց այդ պահին նկարվեց, ուղարկեց կոշիկները ուրիշ էին, ես նրանց զգուշացրեցի, որ կոշիկները պետք է կարմիր լինի, նրանք այո անպայման, բայց արդեն սրահում նրանք էլ մեզ անակնկալ արեցին, կոշիկները եղավ այնպես, ինչպես ինքը փորձում էր հագուստը։ Բավականին հետաքրքիր էր ստացվել, բոլորը շատ սիրել էին նաև այդ քաղցր Լիլին։ Իհարկե կարծում եմ, որ տոնական տորթի տեսքից բացի կարևոր է նաև համը։ Համեղ է լինում հատապտղային տորթը, քանի որ ունեինք խնդիր, որպեսզի ստանայինք մոլորակի պատկերը, մեզ առաջարկեցին մասնագետները, որ տորթը պատրաստվի շոկոլադով և ընկույզով, որպեսզի կարողանա այդ ծանրությանն էլ դիմանալ։ Ես արդեն վաղուց մոռացել էի իմ տորթի մասին և կայքերից մեկում տեսնում եմ, որ տեղադրվել է այդ տոնական տորթի լուսանկարը, նույնիսկ մեկնաբանություններում կարդացի, որ այդ տորթը հասցրել է շատ շատերի կողմից սիրվել։ Մի խոսքով ասեմ, որ մեր ընտանիքում տորթերը ես եմ պատվիրում ու ամենակարևորը իմ սրտով պետք է լինի։
Երբ մենք պատրաստում էինք այս թեման, մեր ստեղծագործական թիմը առաջարկեց նաև ես ներկայացնեմ իմ ամենից ամենատորթերը, սակայն համարելով, որ մի փոքր անհամեստ կլինի խոսել այդ մասին, ես որոշեցի չընդգրկվել։ Եվ այնուամենայնիվ փաստեմ, որ տորթն իսկապես ինձ համար ունի մեծ նշանակություն և ամենակարևորը նախ այն պետք է լինի շատ համեղ և երկրորդը ստեղծի որոշակի տրամադրություն։ Ասել, որ ես ունեցել եմ Antivan համար տորթեր, նշանակում է ոչինչ չասել։ Սակայն կարանձնացնեմ դերևս մեկը, որը ինձ նվիրեց մեր ընտանիքին շատ թանկ ու հարազատ մի անձնավորություն։ Տորթի վրա պատկերված է եղել իմ և քույրիկիս ֆոտո, լուսանկարը և հետաքրքրական ու զավեշտալին այս ողջ պատմության մեջ այն է, որ ոչ ես, ոչ էլ իմ քույրս, այդ ռադիոհաղորդավարուհի Լարա Վեբերը չենք պատկերացնում, թե ինչպես կարող ենք ուտել մեր պատկերները։ Արդյունքում որոշեցինք, որ ես նրանք ուտեմ, նա էլ ինձ։ Եվս մեկ բարի ավանդույթ կապված տորթերի հետ, ամեն տարի ծննդյան տարեդարձի կապակցությամբ ես ընտրում եմ որոշակի դիզայնով տորթ և ճիշտ նույն տորթից ընտրում եմ նաև մինչև իմ ծննդյան հաջորդ տարին իմ բոլոր հարազատների ծննդյան տարեդարձերի տորթերը։ Այհա, այսպիսի գեղեցիկ ավանդույթ, դե իսկ ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Քաղցրի շատ մեծ սիրահար եմ, այդ պատճառով տորթերի և առհասարակ թխվածքների մասին կարող եմ խոսել անվերջ։ Գիորգի Հարությունյան։ Քանի որ իմ գործի բնույթը կազմակերպում եմ միջոցառումներ, պարզա անդրադառնում եմ տորթին ամենաառաջին օրը, երբ որ հանդիպում եմ հաճախորդի հետ։ Եվ հաճախորդին պարտադիր ասում եմ, որ միջոցառման մեջ կա մի քանի պունկտ կարևոր, և ամենակարևորներից մեկը դա կուլմինացիան է, դա տորթն է։ Տորթը ընտրելիս պարզա ի նկատի ունենում ենք ճաշակը մարդու, բայց եթե մենք ընտրել ենք ինչ-որ մի գիծ դիզայնի մեջ և ամբողջ միջոցառման մեջ, պարզա այդ գիծը պահպանում են, տորթը պետք է շարունակի այդ միտքը կամ դառնա հենց կուլմինացիոն հենց այդ միտքը։ Մենք ունենք շատ լավ կոնդիտերներ, հայ կոնդիտերները, որոնք աշխարհի հռչակ կոնդիտերներ են, որոնք Եվրոպայում հասել են լիքը բարձունքների, ստացել են մեդալներ, հիմա ճիշտ է Հայաստանում չեն աշխատում, Վերան և Ռենան, երկու քույրիկ են, իրանց տորթերը շատ գեղեցիկ տորթեր են, դա ուղղակի խոսքերով չես կարող ասել, դա պետք է տեսնել։ Ես ինքս սիրում եմ իրանց մոտ պատվիրել, երբ որ ես լինում եմ Ռուսաստանում։ Գյորգին անկեղծ խոստովանում է, որ աշխատանքի բերումով մշտապես տեսնելով զանազան դիզայնով տարաբնույթ տորթեր, երբ խոսքը վերաբերում է իր նախընտրած տորթերին, նա ավելի շատ կարևորում է համը, այլ ոչ թե տեսքը։ Տորտերը իմ կյանքում եղել են միշտ, փոքր վաղտվանից։ Սկզբից պատրաստում էր մայրիկս, հետո պատրաստում էր մայրիկի ընկերուհին, սենց զամբյուղներ էր սարքում տորթից և մեջ ելակ էր դնում, սենց զամբյուղի մեջ ելակ էր, սենց, բայց այդ ամբողջությամբ տորթ էր։ Իմ համար տորթերի մեջ կարևոր է համը, որտեղ ես ինքս սիրում եմ համով հացուտել, և ես շատ սիրում եմ տան պատրաստած տորթերը, որը հիշեցնում է իմ մանկությունը։ Շատ սիրում եմ Նապոլեոն, որը շատ համով պետք է լինի, սիրում եմ փախլավա, կարամ լավ հացուտեմ, կշտանամ և վերջում նորից ուտեմ մի հատ փախլավա, որովհետև իմ համար դա ասես մի հատ կուլտ է։ Արևելյան խմորեղենների թակոյի փախլավա, որը, եթե հետևես պատրաստման արվեստի կանոններին, մոտ կես շաբաթ ժամանակ էր պահանջում։ Իմ համար ձևավորումը այդքան կապ չունի, բայց ինչքան ինքը տնական ձևով սենց ձևավորված լինի, իմ համար դա ավելի ողջունելի է, որովհետև այդ բնականը իմ համար ավելի լավն է։ Գայանե, մեղրաջուրը։ Եվ այնուամենայնիվ Գյորգին անկեղծ խոստովանում է, որ նրա կյանքում եղել են կան ու կլինեն հատուկ մտածված դիզայնով և համով տորթեր։
հարսանիքի վաղ, տորտի տեսքը ոնց որ հասիկի շորի հակարակ պատկերներ, կակաչի տեսք ուներ ինքը, եւ մեջը ուներ գույներ, որը ձևավորման մեջ էր գույները, ցեվոսպիտան գծեր, ծաղիկներ մարինովի եւ դեղին գույներով, բայց այնտեղ ֆիշկա կար, այնտեղ մի հատ հետարքի մաս կար, որ տորտը կտրելուց հետո մեր տորտի մեջից այնտեղ հատուկ տեղ էինք պատրաստել, աղավնիներ դուրս եկան, որպես սիրո սիմվոլ, եւ տորտը պատրաստեցին մեր ընկերները, եւ նաչինկան մենք շատ երկար էինք ընտրում, նույն այդ նաչինկայով 1 ամիս հետո պատվիրեցինք տորտ փոքրիկ ավելի տեսքով, ինչի համար դա պատվիրեցինք, որովհետեւ հասանելի սորը ես չկերա տորտը, ու ընդհանրապես լիքը ուրիշ բան չեմ կերի, ու շատ որ գովում էին, ասում էին շատ համեղ էր, ես նույն համով պատվիրեցի տորտ, որ մենք էլ ուտեինք, ես մեր ընկերություն էի անում իմ հիմիկվա Իգնաչի հետ, երբ որ 1 տարի ինքը ուղարկեց ինձ պանդաներով տորտ, շատ գեղեցիկ տորտ էր, որը էլի պատրաստել էր Վերան, դրանից հետո ես ինքս էի պատվիրում Վերայի մոտից տորտեր, դեր ընկերու հետո նշանացի տարբեր արեկներ էին, նոր տարի էր, զատիկ էր, արդեն ամուսնությունից հետո պատվիրում ենք իրար համար տորտեր, սյուրպրիզներ ենք անում, նույնիսկ ծնողներիս, երբ իհարկե մի հատ անը կնկալենք, փորձում անենք տորտի տեսքով, որովհետև դա միշտ առաջացնում է ժպիտ եւ դա մնում է լավ հիշողությունների մեջ։ Ещё красивее, чем на картинке. Капа, капа, иди сюда. Посмотри, какой красивый торт. Очень красив. Այդ ամենին Գեորգի Հարությունյանը հավելեց. Ես սիրում եմ, որ բիսկվիտը լինի սպիտակ, իրագույնի եւ կրեմնե, նատուրալնի գույնի, կարաքը զգուշենկայով, ասենց խփած ու ասենց դե չկլուբնիկան, ասենց կլուբնիկան, իժիվիկան, ես վերջերս կերել եմ Մոսկվայում զիմլինիչնի պիրոգ, միչև հիմա այդ եմ հիշում։ Դավնինքը նի լակամիլս է կլուբնիչկի։ Ոչ մեկի համար չէ եւս գաղտնիք չէ, որ տորտը հանդիսանում է հարսանյաց հանդիսության ժամանակ ամենակարևորագույն տարերից մեկը, ահա թե ինչու նորապսակները ամենայն լրջությամբ եւ պատասխանատվությամբ մոտենում են տորտի ընտրությանը։ Ընտրվում են տարբեր սիմվոլիզմներ, որոնք խորհրդանշում են հարսանյաց հանդիսության ողջ կոնցեպտը։ Հարսանյաց տորտի ընտրության հարցում շատ կարևոր է հաշվի առնել նաեւ նորաձևության միտումները։ Այո, տորտերի հարցում էլ գոյություն ունեն նորաձևության միտումներ, որոնք տարեց տարի փոփոխվում են։ Այսպես օրինակ 2018 թվականին կան հետևյալ միտումները։ Եթե անցյալ տարի բարձրահարկ տորտերը զարդարում էին որպես կանոն մրգերը, ապա այս տարի ակտուալ են ծաղիկները։ Ընդ որում տորտերը զարդարում են ոչ թե շաքարից պատրաստված ծաղիկներ, այլ բնական ծաղիկներ։ Կարող է որպես տարբերակ լինել 1-1 ծաղիկ, որը ողջ ուշադրություն է սևեռի իր վրա, կամ մի քանի մանր ծաղիկներից հավաքած կոմպոզիցիաներ։ Ակտուալ են նաև ծաղիկների պրինտերով, պատկերներով արված տորտերը։ Ձեզ հետ շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շուքերթի մասնակիցներին։ Մանկուց հիշում եմ, որ իմ ծննդյան առիթով տատիկս պատրաստում էր գեղեցիկ տորտ, որը անակնկալի տեսքով առավոտյան ինձ սպասում էր խոհանոցում։ Զարա Մարկոսյան։ Տատիկը միշտ մեր ծնունդներին, միշտ մեր տոների կապակցությամբ տորտեր էր պատրաստում, ու ինքը միշտ ուշ էր ինքը այդ ամեն ինչ անում, որ իրան ոչ մեկ չխանգարեր, ու միշտ իմ համար դա սյուրպրիզ էր լինում։ Ух ты! Капочка, откуда у нас торт? Я приготовила его на всякий случай. Զարան անգեղծ խոստովանում է, որ կյանքում ունեցել է բազմաթիվ տորթեր, սակայն առավել ուշագրավ պատմություն ունեցող տորթերը մի քանիսն են։ Իմ ծննդյան օրը նա ստացվեց, որ մոտիկներով հավաքվեցինք, ու չգիտեմ ինչի, ես որոշեցի, որ ես ինքս իմ համար պետք է տորտ գնեմ, դա պետք է լինի շոկոլադնի, որտեղ ես ունեմ կամ տրոպիկներ, կամ շոկոլադնի, նա բերեցինք ուրեմն տորտը, ես որոշեցի, որ պետք է դա ավելի հետաքրքրացնեմ, այն բուժող տալուտները պրոսենց կայակ ուղղեց։ Ասացի անպայման եղբորս, որ դրանց էլ կբերեմ, ու մոմը մոռացանք, ինտեղից գտա ես բուժող մահացած մով մի հատ իր պայց մեջտեղը տորթի դրեցինք, այդ սալուտները կողքից 3 հատ էսպես դրեցինք, առանձին առաջինը միացրեցինք, մինչև երկրորդը միացրեցին, ես առաջինը արդեն չկար, հետո նայեցի, տեսա, որ այդ մի հատիկ մոմը վառած չի, գոռում եմ, մոմս, ուտի ծաղս գալիս աշամ դիվանին։ Եղբայրս երազանքի կապակցությամբ մաթում ուրային բան ասեց ատեղել, մի երկու ժամ ծիծաղացի էր, մի խոսքով ես ծնունդես բավականին հետաքրքիր անցավ։ Նոր դերերի նոր պայ։
ակումբներից մեկում, երբ որ աշխատում էի, իմ ծննդյան օրը 15-ին է հունվարի, 14-ին երեկոյան աշխատակազմի ինձ հարցրեցին, բդու ինչ տորթ ես սիրում, ինչ ես սիրում, ինչ կուզեիր, ֆանտազիաս այդ օրը մի փոքր շատ բուրըն էր, ես ասեցի կուզեմ խեցկետին, վրան մոլ, ռակ, խեցկետին, Գեծգետի, ռակ, ավտասերկուսը, ես երկվում են ետ ժամը, տորձիքովս, խեցգետի ավսը, ավսեի վրա մտան դահլիչ, չզարմացա, բայց չկողոցա երկեմ, մի տեսակ եսպես սորեցի, շատ հաճելի անակնդվալ էր. Զարան քաղցրավենիքների մեծ սիրահար է, այդ պատճառով նա ունի որոշակի նախընտրություններ տորթերի համերի իմաստով։ Շոկոլադն տորթ որ տեսնում եմ, չեմ կողանում, ուտում դիտե։ Ես վերջերս մի հատ միջոցառման էինք մասնակցում, մենք բենդով ելույթ էինք ունենում ու մինչև զվուկն էին դնում, ես ֆուրշետնի հետ ստոլ ունենում, մի հատ անեն սիրուն տորթ է, դրանը կորն է կուարկեմ, չիրի պաշկվարը մեծ, ոնց որ իսկական էլներ, ենց դանակս ենց տարավ որ կտրիս են, մի արենք։ Այդ ամենին Զարա Մարկոսյանը հավելեց։ Մի անգամ, երբ ես ուզում էի ինչ-որ բան մոգոնեի փոխանցում, ամեն ինչ շատ լավ ստացվում էր, մինչև հարցը հասավ նրան, որ գազաջախը իր ֆունկցիան լավ չկատարեց և տորտիկս չբարձրացավ։ Բայց ես մեկա չնեղվեցի և որոշեցի իրան այսպես կտրտամ, մեկը մսի վրա դնեմ, ինքնարել էսքան։ Այնքան ծիծաղացինք, վերջ այդ տորթը սեղանին չասավ, հենց այդ ամանի մեջից, որտեղ արդեն այդ գրեմն եմ կսե բանում, հենց տեղից ինձ կսե մի պրճոգելով կրեմ։ Շարունակելով հարսանյաց տորթերի նորաձևության միտումները կուզեմ նշել ևս մի քանիսը։ Այսպես օրինակ 2018 թվականին աշխարի լավագույն և ամենահեղինակավոր հրաշագործները առաջարկում են միտում, որը իր մեջ պարունակում է հետևյալ տարրերը։ Տորթերը իսկական արվեստի նմուշներ են և իրենց վրա կրում են ձեռքի աշխատանքով հետաքրքիր զարդանախշեր, որոնք կարող են լինել ամենաանհավանական ու ամենահետաքրքիր, սկսած արսնացույց աղկեփունջի մոտիվներով, ինչ-որ էլեմենտներից մինչև արսանյաց, գեստի, ժանյակները հիշեցնող պատկերները։ Եվս մեկ տրենդ 2018 թվականից դուր կգա թերևս այն բոլոր նորապսակներին, որոնք շատ են սիրում զարդ, ոսկի և արծաթ։ Շատ ակտուալ են ոսկեգույն և արծաթագույն աքսեսուարներով տորթերը։ Ընդ որում հենց աքսեսուարները պետք է լինեն ոսկեգույն, այլ ոչ ամբողջությամբ տորթը, որովհետև այս պարագայում անճաշակություն ունակներ է։ Եվ 2018 թվականի տրենդերից մեկն էլ վինտաժի ոճն է, այսինքն շատ ակտուալ են տարբեր փորիկներ հիշեցնող էլեմենտները։ Ձեզ կես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շփերթի մասնակիցներին։ Տորտն ինձ համար ոչ միայն քաղցրավենիք է, որը ես շատ-շատ եմ սիրում, այլ նաև տարբեր առիթներին տոնական շուրջ հաղորդելու միջոցը։ Նարե Գրիգորյան։ 5 տարեկանի ծննդյանս տորտը բեզեներով էր, տենց հետաքրքիր սարքված, եւ ոչ մեկ քանի որ ուշադրություն չէր դարձրել մի որոշ ժամանակ, որ տորտի մոմերը վառած են եւ պետք է անջատել կամ պետք է փչել արդեն եւ այլն, շուտ էին վառել։ Մոմերը հալվել էին եւ կպել էր տորտս ամբողջովին, աճվել էր, ու ես այդ ժամանակ ապրեցի մեծ հիասթափություն։ Вот так. С днём рождения. Ասել, որ Նարեն կարողանում է պատրաստել տորթեր կամ այլ թխվածքներ, այդքան էլ ճիշտ չի լինի, սակայն որոշակի փորձեր նրա կյանքում այնուամենայնիվ եղել են։ Անցյալ տարի ապրիլի 7-ին Մայրության ու գեղեցկության տոնին ես ու հայրս որոշեցինք մայրիկիս համար տորտ պատրաստել։ Երկուսս էլ հավոր անտաղանդ այդ հարցում։ Բոլոր ինգրեդիենտները դրված էր արդեն սեղանին, խառնեցինք, որոշեցինք, որ պետք է շատ գեղեցիկ տորտ պատրաստենք, որպեսզի մայրիկ աշխատանքից գա և համտեսի։ Մինչև այդ էլ բնականաբար պետք է նկարենք տորտը և ուղարկենք իրեն, բիսկվիտային հատվածը պատրաստեցինք և վարարանը վառեցինք և տեղադրեցինք այնտեղ ու սպասում ենք արդեն, որպեսի հանենք այդտեղից և արդյունքում ես և հայրս հանեցինք վարարանից այն ժամանակ, երբ խմորային այդ հատվածը ինքը արդեն սև գույնի էր և կարելի էր որպես առզեկ օգտագործել, ինչ որ մեկի գլխին եթե տայնա այս գույնը շատ ավելի։
Նարեն անկեղծ խոստովանում է, որ առավել հիշարժան տորթեր նա քիչ կարող է առանձնացնել։ Պատճառը թերևս այն է, որ վերջիններս նրա կյանքում շատ-շատ են։ Եթե ինչ-որ մաղարիչ ասվածը փա պետք է լիներ, ես առաջնահերթ մտածում եմ, որ դա պետք է տորթի տեսքով լինի։ Հիմա նույնպես տավանդույթը շարունակվում է։ Գնում եմ, ընտրում եմ, ինձ համար արդեն ֆավորիտ դարձած տորտեր ունեմ, նույն խանութը, որ միշտ գնում եմ այդ տորտերը, ու արդեն դարձել եմ այդ մշտական հաճախորդ տորտերի բար։ Ես մոտ առիթ կա։ Ինչ առիթ է։ Լավության տակից դուրս գալ։ Ամենատարածված առիթը մեր քաղաքում։ Նշանդրեքի տորտը, իհարկե կցանկանայի ես ընտրել, բայց իրոք իսկապես շատ գոհ է այդ տորտից, այն սպիտակ գույները։ Հայկական այդպես մոտիվներով էին, հա, նուրներ էին, սպիտակ ուղակի։ Մեծ փոքր թեման ընդհանուր առմամբ նուրն էր, բայց սպիտակ գույնի մեջ շատ համեղ էր, սրճային համ ուներ։ Ինչը վերաբերում է տորթերի համերին, ապա Նարեն խոստովանեց հետևյալը։ Դու ձիմը կոնկրետ տանջում ես, իմ ամենասիրելի տորտի բաղադրությունն ես պատմում։ Ինքը խտացրած կաթով է, շոկոլադապատ տարբերակ ունի, հա, երեք հատ վիշնյա իր վրա էլ, ու խտացրած կաթով սպիտակ։ Շատ սիրում մրգային տորտեր, մոշով և ազնվամորով պատրաստված և բանանով պատրաստված տորտեր եմ շատ սիրում, բայց շոկոլադե տորտեր նույնպես շատ նախընտրում եմ։ Այդ ամենին Նարե Գրիգորյանը հավելեց։ Մեր ռեստորանում, քանի որ շատ են լինում առիթներ, ծննդյան, մկրտության, հարսանեկան, ու շատ հաճախ լինում է, որ հյուրերը սթաֆին, հա, անձնակազմին ինչ-որ փոքրիկ կտոր տորտ են հյուրասիրում, և այնտեղ աշխատակազմում բոլորը գիտեն, որ այդ տորտին ընդհանրապես պետք չէ կպտել, որովհետև դա իմ բաժինն է, և բնականաբար կորչեն բոլոր դիետաները այդ դեպքում։ 2018 թվականի նորաձևության տրենդերի մասին խոսելիս, փաստեմ, որ այս տարի հարսանյաց տորթերի վրա շատ ակտուալ է տեսնել նաև տարբեր ձևի ու տեսքի ֆոտոշրջանակներ հիշեցնող աքսեսուարներ, որոնց մեջ որպես կանոն գրվում են ինչ-որ մի գեղեցիկ տողեր, արսանյաց հանդիսության տարեթիվը կամ նորապսակների անվան սկզբնատառերը։ Որպես կանոն այս շրջանակի համար շատ գեղեցիկ դիտվում է վարդագույնի մոտ ոսկեգույնը։ Հաջորդ տրենդը նորաձևության տորթերի ասպարեզում սկիզբ առավ Քեյթ Միդլթոնի և նրա ամուսնու արքայազն Ուիլյամի հարսանիքից հետո։ Նրանք պատվիրեցին բավականին բարձր, սակայն ոչ այդքան լայն տորթ, որը զարդարված է եղել ծաղիկներով։ Նման տորթը շատ շքեղ ու գեղեցիկ տեսք ունի, ահա թե ինչու շատերը նրանցից հետո սկսեցին պատվիրել իրենց հարսանյաց հանդիսության համար նմանատիպ տորթեր։ Ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Տորթեր և առհասարակ քաղցրավենիքներ սիրել է մինչև 6 տարեկան։ Այնուհետև դարձա անտարբեր քաղցրի նկատմամբ, սակայն հղիանալուց հետո հասկացա, որ կրկին ինձ համար քաղցրավենիկը ամենասիրելի ուտեստներից մեկն է։ Նորա Գրիգորյան։ Կա սենց մի հատ պատմություն, երբ որ պապան տուն տորտ է բերում, մեկ էլ տեսնում է, որ տորտը չկա։ Իսկ ես հնավորության գիծ ունեի, որ իմ ամենասիրած իրերը պահում էի բարձի տակ, ու տենց տորտը ես դրել էի բարձի տակ, ու հետո երբ որ հարցին Նորա տորտը որտեղ է, ես ասացի, ես պահել եմ, որ հետո ուտեմ։ Նորան անկեղծ խոստովանում է, որ մինչև բալիկների ծնունդը տորթը նա պատվիրում էր ուղակի, առիթին որոշակի տոնական շունչ հաղորդելու համար։ Վերաբերվում է իմ նշան տրեքին կամ հարսանեքին, եթե ճիշտ ասեմ, այդքան չէի կարևորում, ասում եմ, դե լավ, ոնց լինի կարևորը, խորոված լինի։ Խորոված։ Բայց երբ որ երեխաներս ծնվեցին, վերաբերմունքս մի անգամից փոխվեց, նույն 40-ի համար է իրանց համար տորտի պատվիրել, ընտրեցինք հենց գալուբոյ ռոզովը գույն։ Հետո իմ սիրած տորտի դիզայնը, որը կար, այդ իրանց մի տարեկանին էի պատվիրել, բիսկվիտ, այն ռազդելյուտ նա նեսկրկը սլայով, ու մեջը հատապտուղներ են, իսկ կրեմը այդ շուրջը չի քսվում, ու շատ սիրուն է, ես այդ տորտը շատ եմ սիրում։ Նորան անկեղծ խոստովանում է, որ առավել տպավորիչ և հիշարժան տորթերից կարող է առանձնացնել թերևս հետևյալները։ Չգիտեմ ինչի, բայց ես պապայի 70-ամյակի տորտն եմ շատ լավ հիշում։ Ես չգիտեմ ով էր բերել այդ տորտերը, բայց ինձ 70-ը շատ մեծ,
ի պալնո ֆրուկտը։ Այնքան համովը 5-6 կտոր կերել եմ։ Իսկ 80-ամյակին ինվիտի սուրպրիզը պապայի կաբինետում լի այդ իմ սիրած տորտից նոր դիզայնով առանց կրեմա պատելու այդ տորտից էի պատվիրել։ Մի հատ է տորտ գիտեմ։ Իմ ծնունդը հուլիսի 30-ն է, Երվինի ծնունդը օգոստոսի 5-ին։ Անցյալ տարի մենք որոշեցինք, որ ծնունդը ոբշի մի օր պետք է անենք, բայց ես ասացի, որ անպայման իմ տորտը պետք է առանձին լինի, քոնը առանձին, то есть ни вариант էլի, որ դու իմ մոմերը փչես։ Ու պատվիրեցինք երկու տորտ, շատ համով տորտեր, շոկոլադը շատ-շատ էր, իմ սիրած ձևով։ Վիսկի, ապրանքանիշի, պիտակով էր, բայց ֆիրմայի տեղը իմ անունն էր գրված, տարիքը, ու շնորհավորանք էր, ու նույն տորտից համը Լեռվինի համար էինք պատվիրել։ Նորան անգեղծ խոստովանում է, որ թե ընտանիքում և թե ընկերական շրջապատում տորտի պատասխանատուն նա է։ Արդեն մի քանի տարի է Նելին իմ հետ աշխատում է կոմիտ ասած։ Եթե ընկերների համար եմ նպրիմեր պատվիրում, ինչ-որ պրիկոլով բան եմ անպայման վերցնում։ Մարցիպանը կընդգծի ձեր վաղեմի մտերմությունը։ Դե, որն եք նախընտրում։ Նպրիմեր ընկերուս համար մեկնել էր Ռուսաստան, մտել էր ուրեմն հայտնի սպորտային ապրանքանիշի խանութ ու բոցածներ նայելուց ուզեցել էր ռուսերեն հարցներ, չափսեր կան թե չէ, ու շատ վատ հայերեն ակցենտով հարցրել էր «Другой размер есть»։ Երբ որ արդեն եկել էր Երևան, հենց այդ բոցածով ու այդ հարցով տորտ էինք պատվիրել իր համար։ Այդ ամենին Նորա Գրիգորյանը հավելեց. Եղբայրս նշանվել է ու մեր հարսիկը Իվետան ինքը շատ-շատ լավ է թխում, տակի տարտի, պիչենի ու так далее։ Մանկության տարիներին իմ ծնունդյան տորտը եղել է պարտադիր վարդագույն եւ Բարբի տիկնիկով։ Լիաննա Հակոբյան։ Շատ էի սիրում այդ Բարբի տիկնիկները։ Իրանք միշտ եղել են Բարբիներով, միշտ հիշողության մեջ այդ փոքր ժամանակվա տորթերը այդպիսին էին, ու պետք ասեմ, որ իմ ծնունդը, քանի որ ես Հայաստանում չեմ նշում, միշտ ամառն է իմ ծնունդը ու միշտ ինչ-որ ուրիշ երկրում եմ լինում, ընկերներ չեմ ունենում շատ այնտեղ, քիչ են ծանոթներս։ Եղել է դեպք, երբ որ ծնունդս նշել եմ ընդհանրապես անծանոթ մարդկանց հետ։ Իմ ընկերներն էին հրավիրել իրենց ծանոթներին, ես ոչ մեկին չգիտեի իմ հյուրերից, ու իրենք ինձ այնպիսի մեծ անակնկալ արեցին, շատ սիրուն տորթ էին վերցրել, շատ սիրուն պատրաստություն էին տեսել ու լավ նվերներ եմ ստացել իրենց կողմից։ Ծանոթացանք, ընկերացանք միանգամից ու շատ լավ օր անցկացրեցինք։ Շատ ա եղել, որ իմ տորթը պահպաղակից ա եղել, այսինքն պահպաղակ տորթ ա եղել։ Լիանան անկեղծ խոստովանում է, որ երբ խոսքը տորթի մասին է, ապա նրա համար առաջնայինը դիզայնն է, այլ ոչ համը։ Եվ առհասարակ տորթը նրա համար ասոցացվում է ծննդյան տարեդարձի հետ։ Իրականում շատ եմ սիրում, որ ծննդյան ժամանակ գալիս է այդ պահը, որ տորթն են բերում մոմերով ու պետքա փչես, որ երազանք ես պահում հավատով ու փչում ես։ Իմ ամենահետաքրքիր տորթը, որ եղել է, շատ եմ սիրում սուշի, ու իմ տորթը պատրաստված էր սուշի ռոլերով։ Շատ օրիգինալ էր, որովհետև ընկերներս գիտեին, որ շատ եմ սիրում, ու այդ տորթը եկավ շատ անսպասելի։ Լիանան անկեղծ խոստովանում է, որ նրա ընտանիքում եւ ընկերական շրջապատում ծննդյան տարեդարձների եւ առհասարակ բոլոր առիթների տորթերի պատվիրման պատասխանատու պահը, որպես կանոն, վստահվում է հենց նրան։ Ունեմ մի բնավորություն, որ երբ որ ընկերներիցս ինչ-որ մեկի կամ ծանոթներիցս ինչ-որ մեկի ծնունդն է լինում ու ինքը նշումա շատ փոքր մասայով կամ ինչ-որ ոչ մեծ արարողություն է անում, որ պետքա տորթ բերվի ու ինքը չի ունենում տորթ, ես անպայման ինչ-որ փոքր կամ ինչ-որ թխվածք եմ վերցնում կամ փոճուր տորտիկ, դնում եմ մոմերը ու գնում եմ այնտեղ, որտեղ նշում է ինքը, այդ անակնկալ եմ անում կամ մատուցողին խնդրում եմ, որ անեն այդ անակնկալը, այդ happy birthday-ին երգում։ Հատուկ քո ծննդի ապակցությամ նայի ինչա ուղարկել։ Ահա։ Ես ինչ ամոչա։ Ես
տորթա ջան։ Ու հիմա, քանի որ փոքր քույրիկ ունեմ, ես եմ զբաղվում իր ծնունդի տորթով։ Միշտ միասին նստում ենք, քննարկում ենք, թե ինքը ինչ տորթա ցանկանում իր ծննդյանը։ Մուլտիկի հերոսը ասում, ինչ որ Մաշա Միդվեդ բան, մենք այդ ամենը մտածում ենք ինչ դիզայնով, գնում ենք այդ պատրաստողի մոտ, ասում են, որ սենց պետք է լինի տորթը։ Միշտ ես եմ գնում այդ տորթը վերցնում, ինչ որ մեծ առողջություն է ինձ համար, որովհետև այդ պահին, որ դու երազանք ես պահում, հավատում ես քո երազանքին, փչում ես ու դու գիտես, որ դա լինելու է։ Ուն որ ծնունդն է ինքը երազանք ապահում ու փչում է այս տորթի վրայի մոմերը։ Պապիկի ծնունդն էր, 80 տարեկան է լրացավ, մորաքույրս պատրաստել էր մեծ, շատ մեծ տորթ, գեղեցիկ գրված, ու այնպես ստացվեց, որ այդ տորթը չենք կտրում։ Առաջին օրը նշեցինք, շնորհավորեցինք, ու քանի որ հաջորդ օրը նույնպես պետք է հյուրեր գայ, ինքը փչեց այդ մոմերը ու մենք սպասեցինք հաջորդ օրվան։ Հաջորդ օրը նորից մոմեր վառեցինք, ինքը փչեց, երրորդ օրը նորից ու նոր այդ տորթը սկսեցինք ուտել։ Շարունակելով հարսանյակ տորթերի 2018 թվականի նորաձևության միտումները, փաստեմ, որ այս տարի ակտուալ է բողոքը։ Դերևս բոլորը մեզանից ձգտում են դեպի բնություն եւ այս տարի նորաձևը շատ հարսանյակ տորթերի մեջ օգտագործել ծառակեղեթ հիշեցնող տարեր, կոճղեր եւ այլ նմանատիպ տարեր, աքսեսուարներ։ Եվս մեկ միտում, որը որոշակի ձևափոխություններով անցյալ տարվանից տեղափոխվեց այս տարի։ Եթե անցյալ տարի ակտուալ էին այսպես կոչված մերկ տորթերը, ապա այս տարի նրանք դարձան կիսամերկ։ Ինչ է դա նշանակում։ Նշանակում է, որ տորթի եզրերը կարծես թե կրեմապատ չեն եւ երևում են տորթի շերտերը, որպես կանոն խմոր եւ մրգեր։ Դե իսկ ինձ մնում է ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի եւս մեկ մասնակցի իր հետաքրքիր ու գունագեղ տորթերով։ Տորթ սիրում եմ ոչ միայն ուտել, այլ նաև պատրաստել։ Անուշիկ Մարտիրոսյան։ Թե տատիկս, թե մամաս շատ համով են պատրաստում խմորեղեններ, ու ես միշտ փոքրուց նախընտրել եմ, որ մամաս էր սարքում, որովհետև իմ համար այդ տարիքում հետաքրքիր էր, որ ինքը մրգերով ինչ-որ դիզայն էր անում, ու ես ամեն տարի ուզում էի, որ մամաս սարքե։ Առաջին անգամ, որ 3 հարկանի տորթ սարքեց, այդ ամ շատ լավ հիշում մամաս, իվիներով ու նռան հատիկներով զարդարված։ Ուշագրավն այն է, որ երկսուհի Անուշիկ Մարտիրոսյանը ժառանգել է տատիկից և մայրիկից համեղ տորթեր և թխվածքներ պատրաստելու շնորը։ Տարիք հետ ես էլ սկսեցի պատրաստելը, ու շատ եմ սիրում պատրաստել։ Մնաց անցյալ տարի տատիկիս 62-ամյակին ես էի տորթը պատրաստել, մտածեցի ինչ կարելի է վրան հետաքրքիր դիզայն անել, վերցրեցի այդ սուրճի հատիկները ու այդպես հատիկներով գրեցի 62, շատ սիրում եմ եղել։ Հիմնականում շատ եմ սիրում մրգային կամ ինչ-որ շոկոլադե տորթեր պատրաստել։ Վերջին անգամ, որ պատրաստել եմ, վրան շոկոլադե արել ու ընկույզ էի արել, շատ համով էր։ Անուշիկի կյանքում եղել են բազմաթիվ տորթեր, սակայն առավել տպավորիչները դարձան թերևս մի քանիսը։ Մի քանի տարին տենդենցիա չէ, որ 12-ին են մարդիկ շնորհավորում։ Անցյալ տարի տորթս ընկերներս էին վերել, Սոլի բանալի էր իրա վրա նկարված ու այդպես նոտաներ էր երաժշտական։ Այս տարի էլ 12-ին էլի ընկերներս ու հարազատներս էին։ Ինքը ինչ-որ արտարոց տորթ չէ, ուղղակի փոքր շոկոլադե տորթը, գիտեին, որ շոկոլադե շատ եմ սիրում։ Ուշագրավ տորթերից, որ էլի հիշողությանս մեջ շատ լավ տպավորվել է, քրիկի ստյարն ընթարաչի տորտներ, որը նրան տեսք ուներ, ուտանք սրա, ու ոչ մեկս չենք նկատել, որ այդ տորթը, մտածում ենք ինչ-որ զուտ, սիմվոլիկ, զուտ այդ օրվա հետ կապված հայկական, իրանք այդ տեղադրել են սրահում, սկսեցինք այդ նրան հետ նկարվել, բայց չենք կպել։ Ես սենց կպա, զգացի, որ շոկոլադ է, ասում եմ, այս փաստորեն տորթ է։ Իսկ ինչ համի տորթերը նախընտրում Անուշիկը։ Այդ հարցին նա անկեղծ խոստովանեց հետևյալը. Շատ եմ սիրում շոկոլադե, մրգային, չեմ սիրում ժելեներ, հետաքրքիր է, մրգային սիրում, բայց ժելեներ չեմ սիրում։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա շքերթը լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս ավել են, որ մենք հարուստ ենք մեր հուշերով, որոնք որպես կանոն ստեղծում ենք հենց մենք։ Պարգևենք մեզ, որքան հնարավոր է ավելի շատ գեղեցիկ, գունեղ և համեղ տորթեր, որպեսզի նրանցից յուրաքանչյուրը դառնա մեր կյանքի ևս մեկ հաճելի մի հուշ։
Դես քին ծմրում եմ այն ասել, որ այդօր շփաթել, մենք սպասում ենք շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բաց այդում անվանակարգը շքերտը եւ իհարկե սրտադրոփ սպասում մեր հաջորդ եթերին։ Դես մենք կհանդիպենք արդեն հաջորդ շփաթ։ Ամենից ամենաինքնադիպ արմյուզի եթերում հաջողություն։